Հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցումով քննարկում ենք այս հարցը եւ նույն ըստ էության կարծիքներն ենք լսում, ինչ որ առաջին ընթերցման ժամանակ, որոնց բազմիցս արձագանքել ենք։ Տեսչական մարմինը բժիշկների մասնագիտական գործունեությունը չի ստուգելու։ Վերջակետ։ Վերջակետ, հարգելի գործընկերներ։ Խնդրում եմ այս մասով գոնե այլ հարցեր, կարծիքներ թող չհնչեն։ Եվ հետեւաբար մասնագիտական ունակություններ բժշկական իրենց պետք չեն։ Տիկին Կյուրեղյան, իհարկե էլեկտրոնային համակարգերը զարգանալուն զուգընթաց պետք է ամեն ինչ փորձել անել դրանց միջոցով, եւ ես վստահ եմ, որ տեսչական մարմինը եւ համակարգող գրասենյակը դրանով կզբաղվի, ուրախ եմ, որ այդ հարցը բարձրացրեցիք, բայց դա չի նշանակում, որ եթե մենք տվել ենք այդ լիազորությունը, ի դեպ, որը տրված ա եղել օրենքով դեռ 2021 թվականին, բայց մինչ օրս չի իրագործվել, չի նշանակում, որ եթե էլեկտրոնային է, ապա այդ վերահսկողությունը թեկուզ էլեկտրոնային չի կարող լինել։ Եվ նորից խնդրում եմ պատեհ պահին կողմ քվեարկել այս նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք տիկին Հունանյան եւ պարոն Մարտիրոսյան, համաձայն։